Այսօր ինչպես ասացի, աստվածամոր տոնը դեռ շարունակվում է վերափոխման հետ կապված, եւ մեր բոլոր ընթերցումները ընդհանրապես կապված են Հիսուսի ծննդյան, աստվածամոր հետ, կանխասացության մարգարեական եւ միևնույն ժամանակ նաեւ գալիքի խորհրդի հետ։ Եվ որոշեցի այսօր առակած գրքից կարդալ եւ միասին բաժանել առակած գրքի իմաստությունը, որը երբեք էլ չի անցել եւ երբեք էլ չի անցնելու, ինչպես միշտ ասել եմ, այս այն պատգամներն են, որոնց հեղինակը ողջ է։ Եվ ասում եմ, կյանքի ծառը բուսնում է արդարության պտղից, կյանքի ծառը, կենաց ծառը, կյանք տվող ծառը բուսնում է արդարության պտղից։ Չի խոսում այլ բաների մասին, այլ արդարության մասին։ Արդարության պտուղն է կյանքի ծառ դառնում, այն ծառը, որը կյանք է տալիս, այն աղբյուրը, որը կյանք է տալիս, եւ դա բխում է արդարությունից եւ ոչ այլ գաղափարից։ Իսկ անորեն անձինք տարաժամ պիտի վերանան, եթե արդարը հազիվ է ապրում, ապա ինչ կլինի մեղավորի եւ ամբարշտի կյանքը։ Ով խրատ է սիրում, նա իմաստություն է սիրում, ով ատում է հանդիմանությունը, նա անմիտ է։ Լավ է, որ մարդ տիրոջից շնոր է գտնում, իսկ անորեն մարդու բերանը պիտի կարկամի։ Մարդ անորենությամբ հաջողության չի հասնի, արդարների արմատները չպիտի կտրվեն։ Եթե նկատեցիք, շատ կարևոր շեշտադրումով խոսում է արդարության մասին իմաստունը եւ հստակորեն տարանջատում արդարին սպասվելիքը եւ անորենին սպասվելիքը։ Բայց ով է որոշելու, ով արդար, ով անորեն, ի՞նչն է որոշելու։ Այստեղ եւ այլուր մարդ չկա, որ ինքն իրեն արդար չհամարի, չասի, որ ես ի՞նչ եմ արել։ Ես ընդհանրապես մեր մեջ շատ տարածված է դա։ Ես ինչ արեցի, ես ոչ մի բան չեմ արել, արդար մարդ եմ, արդարությամբ ապրում եմ, ես որևէ մեղք չեմ գործել, եւ այսպես չկա մարդ, որ ինքն իրեն արդար չնկատի, ինչպիսին է լինեն նրա նկատմամբ վերաբերմունքը, ինչպիսին է, որ լինի այն, ինչպիսին էլ, որ մենք տեսնենք, թե ինչ գործերը գործում է մարդը, այդ ու անդերց նա անպայմանորեն միշտ մտածելու է գոնե հրապարակային իմաստով, չգիտեմ իր անձկության կամ իր առանձնության մեջ, բայց գոնե հրապարակային իմաստով միշտ մտածելու է եւ հրճակելու է, որ ինքը արդար է, հենց այստեղ նստած եւ սրանից դուրս որևէ մարդ ինքն իրեն անորեն եւ անարդար չի համարում երբեք։ Սա չի նշանակում, որ դա ճշմարտություն է, սա նշանակում է, որ մենք մարդը բնականից իր աստվածադիր հոգիով ձգտումն ունի արդարության, բայց այդ ճանապարհին որքան է նա կարողանում դիմանալ, որքան է նա կարողանում չխախտել իր սկզբունքները կամ գաղափարները կամ ընդհանրապես ընդունված արժեքները, եւ այո, իսկապես արդար դառնալ կամ ձգտել արդարության մեջ վերջնականապես
հասնելու եւ մնալու։ Այսինքն արդարության ձգտումը, արդար լինելու ձգտումը, ցանկությունը յուրաքանչյուր մարդու մեջ է։ Եվ մարդը ենթագիտակցորեն անդրադառնում է, որ կյանքը ճիշտ այդպիսով է կյանք, կյանքի ծառը արդարությամբ է կյանք։ Բայց որքանով ինքը կարողանում է հավատարի մնալ, հավատարի մնալն էլ չի նշանակում միշտ արդար լինել։ Կարող ես եւ սայթակել, բայց ընդունել, որ սայթակել ես։ Խնդիրը մեր հենց դա է։ Ընդունելությունը մեր սայթակումի, մեր սխալի, ոչ թե հակառակը, ոչ թե դրանք ծածկելը, կամ ինչպես միշտ ասել եմ, ինքնաարդարացմամբ այս կամ այն հանգամանքով կամ մարդով պայմանավորելը։ Արդարություն է հատկապես դա ընդունելը, չվախենալը դրանից։ Եվ կյանքի աններդաշնակությունը, դժբախտությունը ամբողջության մեջ հենց բխում է այդ չընդունելությունից, որովհետև մարդիկ տեսնում են, որ անարդար ես գործել, տեսնում են, թե ինչ է իրականացվել, եւ դու չես ընդունում, հետեւաբար բախումը առաջանում, բաժանումը առաջանում, աններդաշնակությունը առաջանում, եւ չես կարող երբեք, երբեք անարդարությամբ արդարությունը վերականգնել։ Ով խրատ է սիրում, նա իմաստություն է սիրում։ Խրատ սիրող մարդ կա մեր հասարակության մեջ։ Խրատ տվող շատ կա, բայց խրատ սիրող կա։ Հա, խրատ տալ սիրող կա, բայց խրատ սիրող չկա։ Եվ դեռ ոչ միայն չկա, այլ նաև այնքան ամբարտավան ու հպարտ են, որ եղածին էլ կարող են թշնամանալ կամ իրենք որոշել, որ այդ խրատ տվողին պետք է խրատ տալ, անկախ իրենց արժեքից, իրենց վաստակից, իրենց անցած կյանքի ճանապարից։ Մեր հասարակության մեջ լայն իմաստով ավելի շատ, ես միշտ նկատել եմ, մարմնական այս կամ այն ձևով ինքնադրսևորումը որևէ ձևով, կտեսնեք փողոցներում, հատկապես տղամարդկանց, ինչ կերպերով, ինչ ձևերով, ինչ եղանակներով են քայլում, ինքնադրսևորվում։ Դրսում լինենք, ասեի այդ բառերը բոլոր։ Եվ այդ ձևով փորձելով ինքնահաստատվել, անկախ նրանից, թե իրենց կյանքի անցած ճանապարհը որքան արժեք ունի, միգուցե դատարկ ամբողջությամբ, բայց այդ դատարկությունը ուզում են ծածկել կամ հաստատել իրենց կեցվածքով, այսպես ասած։ Եվ խոսվածքները նայեք, արտահայտությունները նայեք, իրենք ձգտում են ավելի շատ մարդիկ խրատատու լինել, քան թե խրատ ստանալ, քան թե լսել որևէ մեկին, որ իրենցից հավանաբար կյանքի այլ ճանապարհ է անցել մի քանի անգամ ավելիով, հազար ու մի փորձությունը տեսել, անցել, մեծացել, ընկել, վեր բարձրացել, բայց միթե այսօր, ինչպես Եսայի մարգարեն ասում է, փոքրերը դարձան, մանուկները դարձան մեծերին անարգող, դա տարիքի հետ կապ չունի, այլ անցած ճանապարհի, փորձառության, հոգևոր իմաստության, ամբողջի։ Այսօր մեր համացանցը բացեք, մեր շրջակայքը նայեք, ամբողջ խրատ տալու մասինը, ամենաճշմարիտը լինելու մասինը, ամենաարդարը լինելու մասինը, եւ ոչ այլ ինչ։ Եվ մեր բոլոր դժբախտությունները նաեւ պայմանավորված են դրանով։ Սա ոչ միայն հայության, այլ ընդհանրապես 21-րդ դարի աղտերից մեկն է, եթե չասեմ մարդկային ընդհանրապես բնության աղտերից մեկը։ Սակայն լավ է, որ մարդը տիրոջից շնոր է գտնում,
ինչպես կարող է մարդը տիրոջը չնոր գտնել։ Մենք շոշափելի փնտրում ենք դա։ Կարող է գտնել այն ժամանակ, երբ արդարության ձգտում ունի, ցանկություն ունի, եւ միևնույն ժամանակ իմաստություն ունի խրատը լսելու։ Իմաստություն ունի ուրիշի ինչ որ կերպով փոխանցած պատգամը լսելու։ Կընդունի այդ պատգամը, չի ընդունի, դա ուրիշ արծ։ Բայց գոնե լսելու ձգտում ունենա։ Եվ մարդը տիրոջից շնոր է գտնում այդ ճանապարով։ Եվ տիրոջ շնորը կարկամեցնում է, ինչպես ասում է իմաստունը, անօրենի բերանը։ Մենք գտնվում ենք մի այնպիսի ժամանակաշրջանում, երբ արդարության մասին խոսելը, այլևս դարձելը ոչ թե ցանկություն, այլ արդարության մասին խոսելը դարձելը պատժի եւ միևնույն ժամանակ հայոյանքներ ստանալու, անարգ բերան բացված լինելու իրականության մեջ։ Շատ եմ խոսել այս մասին, բայց դարձյալ եմ ասելու։ Մեր կյանքը անարգ բերանների, կարծես թե, համախմբումը կազմում։ Հայոյանքի, անարգանքի, մարդկանց պախարակման, փորձելու հեղինակազրկելու, հազար ու բոլոր հնարավոր ու անհնար տարբերակներով։ Անշուշտ մեծ մասը կասեմ, որ դրանք կեղծ մարդիկ են, բայց մեր հասարակությունն է։ Կեղծ են, կեղծ չեն, իրենք կյանքով էլ են կեղծ, դա չի խնդիրը։ Բայց մեր հասարակությունն է լայն իմաստով, կամ մեր հասարակության մեջ հետզհետե ահագնացող այդ ձնե գնդակն է, որ ի վերջո կարող է դառնալ մշակույթ, եթե այսօր չի դարձել։ Եվ այդպիսի պատժի է արժանանալու, անօրենը բերանը կարկամելու եւ պատժվելու է արժանանալու, որովհետեւ դա տիրոջ շնորից դուրս է։ Նայեք, այսօր ես չեմ դադարելու խոսել եւ խոսել եւ խոսել եւ հիշեցնել եւ չթողնել, որպեսզի մեր մտքի մեջ որևէ ձևով այսպես փոշի գտնի մեր սիրելի քույրերի եւ եղբայրների կյանքը Արցախում։ Ես մի առիթով ասել եմ, նորից եմ կրկնելու։ Դուք պատկերացրեք ամեն մեկը ձեր բնակավայրում, որ դուք եք այդ վիճակում։ Ամեն մարդ թող ինքը պատկերացնի, որ ինքն է այդ վիճակում գտնվում։ Ինքն է գտնվում շրջափակված, կալանքի տակ, սովամահության եզրին, ոչ միայն թշնամություն դրսից, այլ նաև թշնամություն ներսից, ուրացման եւ հրաժարման, այսպես հենց սեփական եղբայրների եւ քույրերի կողմից ուրացման եւ հրաժարման փաստի առջեւ, պատկերացրեք, որ դուք եք այդ վիճակում։ Ուր էլ որ կլինեք, Իջևան կլինի, Գյումրի կլինի, որտեղ էլ որ կլինի, հիշեցրել եմ եւ ասել եմ, ինչպես կվերաբերվեք դուք մնացած բոլորին, որոնք հրճակել են իրենք ձեր հայրենակիցներ։ Արդյոք այդտեղ արդարություն կա։ Արդյոք այդտեղից կարող է կյանքի ծառ բուսնել։ Հնարավոր է այդպես։ Հնարավոր չի, որովհետև մենք գտնվում ենք ոչ թե անտարբերության, այլ ուրացման մեջ, ուրացում, հրաժարում մեր ինքնությունից, հրաժարում մեր հայրենիքից, հրաժարում մեր արյունակից, սեփական, հարազատ քույրերից եւ եղբայրներից, ովքեր այսօր արդարության համար, չեմ զլանում նորից ասել, մեր պատիվը փրկում են,
Մեզ դեռ իրավունք են տալիս ասելու, որ մենք հայ քրիստոնյաներ ենք։ Մեզ դեռ իրավունք են տալիս ասելու, որ կարողանանք ինչ որ ձևով կիսակոր, կիսախոնար կամ ինչ որ կերպով շարունակել մեր կյանքը։ Այդ մեր վաստակածը չի, որ գտնվում ենք այսպես կոչված ոչ կալանքի մեջ, թեպետ մեր երկրի, մեր քույրերի եւ եղբայրների կալանավորումը մեր կալանավորումն է, բոլորիս պատվի կալանավորումն է, արժանապատվության, գոյության իրավունքի, ապրելու իրավունքի։ Եվ մեզ անընդհատ խոսում են, էլի եմ ասելու, անընդհատ հաշվարկների, պրագմատիզմների եւ այլնի մասին, բայց ոչ արդարության մասին, ոչ այդ արդարությունից բխող կյանքի ծառի մասին, կյանքի մասին։ Բոլորը դարձել են մաթեմատիկոս, հաշվարկներ անելով։ Ոչ ոք չի խոսում այն արդարության սկզբունքի մասին, որ այսօր մեռնում է մեր երկրում։ Մեր երկիրը ասելով ի նկատի ունեմ մեր ամբողջական կյանքը, մեր Արցախ աշխարհը, մեր Հայաստան աշխարհը, մեր Սփյուռքը ամբողջությամբ։ Կյանքի ծառը չի բուսնում, չի մեծանում, չի կենսավորվում, որովհետև այդ արդարության մասին ոչ ոք չի ուզում մտածել եւ խոսել, այլ հարցը կյանքը մեկնաբանել իրավունքի, ինչ իմանամ, պրագմատիզմի տեսակետից, նոր բարեր կան, չէ՞, սուբյեկտայնության, ինչ իմանամ, հազար ու մի բաների, բայց ոչ երբեք արդարության, հոգևոր վերելքի, տիրոջ շնորի, խրատի, կյանքի ծառի, կյանք ստանալու եւ կյանք տալու մասին։ Առավոտից գիշեր խոսակցությունները հանձնվելու, ծնկելու, սրան նրա հաշվին ապրելու, սրանից նրանից ողորմություն խնդրելու, գնալու մեծ հրապարակներում, աշխարհի բեմերում, կմկմալու, ծնկած խնդրելու ինչ-որ բաներ, որոնք մեր կյանքի հետ հեչ կապ չունեն։ Մեր կյանքի հարցը, մեր սիրելի քույրերի, եղբայրների հարցը Արցախ աշխարհի մարդասիրական աղետի մասին չէ, այլ արդարության, մեր գոյության իրավունքի մասինը։ Հումանիտար աղետի, մեր ամբողջ հոգևոր վերելքի, սխրանքի, ճախրանքի ճանապարհը այսօր դարձվել է զուտ մարդասիրական խնդիր, բայց ոչ արդարության, ոչ կյանքի ծառի, ոչ խրատի եւ ոչ էլ տիրոջ շնորի։ Մեզանից վերցվում է այդ շնորը, Աստված տալիս է, տվել է, բայց նաև կարող է վերցնել եւ կամած կամած նվազում է այդ շնորը մեր կյանքից։ Ինչու, ավելի ճիշտ ինչպես, որովհետեւ մեր նպատակազերծ ժամանակահատվածում մենք դարձել ենք ընդհանրապես ձգտումը նյութի կուտակման, ձեռքբերման, պաշտամունքի եւ ոչ այլ ինչի։ Եվ այս մասին է ասում Բանաստեղծը, որ այդ նյութի համար կընկնեք ծովեցով, բայց չեք գտնելու, ձեր որկորը կփորձեք լցնել, բայց չեք գտնելու, կմնաք անոթի, քաղցած ու սոված, այդ նյութն էլ չեք ունենա։ Այն մեծ, ինչպես իմաստունը ասում է, եթե արդարների հանդեպ, եթե արդարների կյանքը այսքան դժվար է, որքան ավելի է լինելու անօրենի կյանքը։ Այն մեծ հոգևոր սխրանքը մոռացած, կյանքի ծառը մոռացած, այն ձգտումը ներսի, ներքևի, ստորին,
նյութի պաշտամունքի մեջ այդ էլ չեք գտնելու եւ այն է կորցնելու եւ սա չեք գտնելու եւ կասեր մեր մեծ հայրերից մեկը որ մոլորված որփացած կցածկեք այստեղից այնտեղ բայց ոչ մի տեղ էլ չեք ընդունվի եւ սա է մեր կյանքի պատկերը Մտքներդ բացեք, ժողովուրդ ջան, հոգիներդ էլ հետը։ Մշտապես ասել եմ, քրիստոնյա լինելը չի նշանակում պաղ սիրտ իրենց ժամանակի հետ աղոթք անելու եւ հեռանալու ուրիշ բաներով զբաղվելու։ Իրենց ուխտի գնալու, իրենց պատարագին մասնակցելու եւ ասել այդքանը, վերջ։ Քրիստոնյա լինելը նշանակում է խոսել արդարության մասին։ Կյանքի ծառ ունենալու մասին կյանքի կենսատվություն ունենալու մասին մենք պիտի կրենք այդ բոլորը եւ ոչ ուրիշներ մենք պիտի փաստենք որ մենք հավատում ենք մեր հավատքին մենք հավատում ենք մեր հավատքին սա ամենակարևոր դրույթն է մեր կյանքի եւ ես մաղթում եմ որ մեր մտքերը լինեն արդարության վրա Խրատի վրա առանց վախենալու ստանալ այդ խրատը երբեմն նաև հանդիմանությունը որովհետև դա իմաստության նշան է եւ ստանալ եւ ապրել եւ մնալ Տիրոջ շնորի մեջ եւ թող Աստված օրհնի ու զորացնի մեր կյանքը բացի մեր մտքերն ու հոգիները որպեսզի մենք կարողանանք այդ բոլոր ձգտումները ունենալ դառնալու համար վերադառնալու համար իր ժողովուրդը դառնալու մեծ կոչումին օրհնվեք բոլորը